Շատ բարկացած եմ, շատ։ Դու դրա լկտի պահվածքին նայ, հա։ Դրա հետ էլ շուտ դառնա է։ Այդ ֆրիկը ինչ էդ կա երկար մնաց։ Չլի հաշտվեցին։ Այդ ֆրիկին ու Ագնեսին հանգիստ ավարտուր։ Ու լսի թե ինչ եմ ասում քեզ։ Մենք պիտի գնանք։ Ցավ տանեմ, ուր գնանք։ Դու ստեղ հիվանդանոցն պարկած ուր գնանք։ Յուրիկի ինձ որ չսպանի էլ հաստատ գցելու աճաղերի հետևը, պիտի փախչենք հիվանդանոցից։ Ոյ աման։ Հա, բայց այդ մասին իմանալու ենք երեք հոգով։ Դու, ես ու մեկ էլ իմ կորժիկը։ Բայց կորժիկս քիչ գիտի, որ դու հիվանդանոց ես ընկել։ Ոնց է չգիտի։ Արա, որ իմ հարազատ կորժիկին չեք ասել, բա ում եք ասել, զանգի կորժիկին թորգա, ես կասեմ ինչ պտի անի, դավայ, դավայ։